Ես կարող եմ նաև ուղղակի առիթից օգտվելով, քանի որ մենք գտնվում ենք ներկայումս Dalma Garden Mall-ի տարածքում, վստահ եմ նաև տեղյակ եք, որ երեկ եւ նախորդող օրերին Սամվել Կարապետյանի լուսանկարների նկատմամբ եւս իրականացվում է իրավական մաքսիմալ ռեպրեսիվ գործողություններ։ Օրինակ, պարզվեց, որ այնպիսին է իրավիճակը, որ ոչ միայն Սամվել Կարապետյանը պետք է ապօրինի կալանավորված լինի, այլ նույնիսկ իր լուսանկարները եւս բերման են ենթարկվում եւ այնուհետեւ կալանավորվում են, որտեղ բառացիորեն եմ ձեզ ասում, լուսանկարները, օրինակ, այս շենքի վրա փակցված, ոչ միայն եկել էին մի խումբ ոստիկանների, քաղաքապետարանի աշխատակիցների հետ, կարծես ամենակարևոր հարցն էր, ոչ միայն այսպես անհասկանալի իրավական հիմքերով միջամտել էին այդ ամենին, այլ նաև հետագայում էլ կալանավորեցին նաև լուսանկարները։ Կարծես թե հանրության շրջանում արդեն տարածվում է այն կարծիքը, որ լուսանկարներն են միգուցե վախենալու, թե ինչ, այսինքն այդ ինչ վախ է առաջացնում անձի լուսանկարը, ես այդ կարծիքը լսել եմ ու անկեղծորեն, կրկին ամփոփելով եւ կլսեմ ձեր հարցադրումները, մենք կարող ենք նույնիսկ պնդում կատարել. միջին ծանրության ենթադրյալ հանցանք 2022 թվականին հաջորդող ժամանակահատված, երբ այլևս տնային կալանքը պայմանականորեն որպես խափանման միջոց կա, թեև այս դեպքում ընդհանրապես խափանման միջոց չէր կարող լինել, քանի որ չի եղել մի ենթադրյալ քրեորեն հետապնդելի արարք, որ մի հատ էլ խափանման միջոց լինի։ Բայց ի՞նչն է ընդգծում գործի նկատմամբ լրիվ այլ նպատակը, այսինքն ոչ լեգիտիմ նպատակը, քաղաքական հետապնդման տարրը, որ նույնիսկ տնային կալանքը որպես խափանման միջոց չի ընտրվել այս գործով։ Եվ հետաքրքիր հանգամանք, հենց վերջերս գլխավոր դատախազը, երբ ներկայացնում էր դատախազության գործունեության վերաբերյալ իր հաշվետվությունը ազգային ժողովին, ներկայացրել էր նաև Վճռաբեկ դատարանի վերջերս ընդունված մի նախադեպ, որտեղ ուղիղ գրված է, որ տնային կալանքին միշտ պետք է նախապատվություն տրվի, հատկապես նաև միջին ծանրության ենթադրյալ հանցանքների դեպքերում, քանի որ հակառակի, այսպես ասած, հավասարակշռումը շատ բարդ է, մեղմ ասած, հիմնավորել։ Շատ բարդ է։ Բայց այս դեպքը կրկին դրանից էլ էր բացառություն հանդիսանում։ Ի դեպ, ամբողջ այս քրեական չակերտներում հետապնդումը, ակնհայտ ապօրինի հետապնդումը սկիզբ է առել գլխավոր դատախազի կողմից ներկայացված հաղորդման հիման վրա։ Մասնագիտական հանրույթին իսկապես կարծում եմ դա եւս շատ հետաքրքիր կլինի, քանի որ ես ինքս նման դեպք չեմ հիշում, որ գլխավոր դատախազը հենց ինքը հաղորդում ներկայացնի, ոչ թե հետապնդումը հարուցի, այլ հենց հաղորդում ներկայացնի։ Քննչական կոմիտեին, ի դեպ, շատ հետաքրքիր հարցադրում էր։ Այո, գլխավոր դատախազը քննչական կոմիտեին անձամբ։ Ես հիմա նաև մի ավելի հետաքրքիր հանգամանք բացահայտեմ ձեզ։ Մասնագիտական հանրույթի համար շատ հստակ է, թե ինչ է իրենից ենթադրում, այսպես ասած, կալանքը որպես միջնորդություն ներկայացնելու շրջանակներում հիմնավոր կասկած։ Հիմնավոր կասկածը դա այն տվյալների համակցությունն է, որով փորձում ես հիմնավորել անձի ենթադրյալ առնչությունը իրեն կատարված կամ մեղսագրվող արարքին։ Դատարանը գտել է, որ հիմնավոր կասկածը հիմնավորելու տեսանկյունից էական նշանակություն ունի հենց գլխավոր դատախազի տրված հաղորդումը։ Այսինքն հաղորդումը հիմնավոր կասկածի տիրույթում գնահատվել է։ Ավելին, այդ հաղորդումը մեզ չի տրամադրվել։ Որպես գլխավոր դատախազի պաշտոն է տվել հաղորդումը, թե որպես Դա էլ շատ հետաքրքիր հարցադրում եք տալիս։ Իրականում այդ հարցադրման հասցեատերը պետք է լիներ դատարանը, քանի որ դատարանը գտել է, որ հիմնավոր կասկածը հիմնավորվում է նաև գլխավոր դատախազի կողմից ներկայացված հաղորդմամբ, բայց այստեղ խնդրում եմ ուշադրություն, այդ հաղորդման պատճենը առկա չէ մեզ տրամադրված նյութերում եւ դատարանին տրամադրված նյութերում։ Այն պարզապես տեղ է գտել քննիչի միջնորդության մեջ։ Հիմա ես հասկանում եմ, միգուցե այս գործով այդպիսի մեծ ցանկություն կար քննիչի ամեն ասածին հավատալու, բայց դա ոնց է լինում, դժվարանում եմ ասել։ Այժմ եկեք հարցերին։ Շատ լավ։ Սովորաբար, երբ որ մամուլում որևէ հրապարակում է լինում, դատախազությունը ուսումնասիրում, ամեն դեպքում չգիտեմ ինչքանով ունենք տեզի հասակար, իրենք ուսումնասիրում են այդ նյութերը, այնուհետև ուղարկում են քննչական մարմին քրեական վարույթ նախաձեռնելու հարցը որոշելու համար։ Հիմա այս տրամաբանության մեջ է եղել այդ գործընթացը, թե գլխավոր դատախազն է դիմել, հստակեցնենք։ Գլխավոր դատախազը ներկայացրել է հաղորդում, գլխավոր դատախազը ոչ թե ներկայացրել է, այսպես ասած, պարզապես պատճենը ուղարկել է քննչական կոմիտեին, էլի եթե գլխավոր դատախազը դա ուղարկեր, կարծում եմ կրկին արտառոց կլիներ։ Դուք պատկերացնում եք, գլխավոր դատախազն է կոնկրետ գործով ներկայացնում հաղորդում։ Այո, ճիշտ եք, մամուլի ուսումնասիրման հիման վրա ներկայացրել է, բայց հաղորդում։ Այսինքն ինքն ուսումնասիրել է, Այո։ Ինքը հետևել է հարցազրույցին, Այո։ Ինքը ինքը հաղորդումը ներկայացրել է, որի Այստեղ շատ հետաքրքիր հանգամանք կա, որը կարծում եմ հետագայում ուսումնասիրման առարկա կհանդիսանա, թե կոնկրետ ժամանակագրային դա հատկապես երբ է եղել, օրինակ Facebook-յան արդարադատության մեկնարկից առաջ թե հետո եւ այլն։ Կարծում եմ դրա վերաբերյալ հետագայում եւս պարզաբանումներ կունենանք։ Այստեղ խոսքը գնում է դեպքի ենթադրյալ ինտենսիվության մասին։ Եկեք կրկին վերհիշենք, խոսքը ենթադրյալ միջին ծանրության հանցանքի մասին է, որի համար պատիժը կարող է լինել տուգանք։ Բայց այդ պայմաններում գլխավոր դատախազը ներկայացնում է հաղորդում, դրան հաջորդում է, բոլորս հիշում ենք, իրավապահների հարյուրավոր խումբ, այսպես ասած, փորձում է ներխուժել Սամվել Կարապետյանի առանձնատուն, որից հետո Սամվել Կարապետյանը ձերբակալվում է, որից հետո ձերբակալումը վերացվում է, քանի որ սկզբից ձերբակալվել էր 72 ժամվա ռեժիմի պայմաններում։ Այնուհետև այդ ձերբակալման որոշումը վերացվում է եւ Սամվել Կարապետյանը փաստացի մոտ 1 ժամ ամբողջությամբ ազատության մեջ գտնվող անձ է եղել եւ կրկին ձերբակալվում է այժմ կալանքի միջնորդություն ներկայացնելու նպատակով։ Եւ այս պայմաններում, ի դեպ, նաեւ կարծում եմ հանրության աչքի առջեւ էր Սամվել Կարապետյանի դրսեւորած վարքագիծը, այդ թվում ինքնակամ ներկայանալու եւ այլն։ Դատարանը գտել է, որ Սամվել Կարապետյանի դեպքում առկա է թաքնվելու ռիսկ։ Ի դեպ, այս հանգամանքը միջազգային փորձում էլ է աննախադեպ։ Միջին ծանրության ենթադրյալ հանցանք, Forbes-ի ցուցակում գտնվող անձ, Հայաստանի Հանրապետությունում հարգանք վայելող, բացառապես դրական բնութագրվող, կարծում եմ, առնվազն այն բարեգործական ծրագրերը, որը իրականացրել է, դա մեղմ ասած իրավական իմաստով մեղմացնող հանգամանք է։ Ի դեպ, խոսում ենք կես միլիարդ դոլարից ավելի բարեգործական ծրագրերի մասին իրենց համակցության մեջ։ Հիմա այդ պայմաններում դատարանը գտնում է, որ Սամվել Կարապետյանը կարող էր թաքնվել քննությունից։ Մյուսը, որ գտնում է, ի դեպ, դատարանը, կներեք, ձեր հարցադրումը կտաք։ Մյուսը, ի դեպ, դատարանը գտնում է, որ Սամվել Կարապետյանը կարող է խոչընդոտել քննության։ Խոչընդոտել մի քննության, որի ամբողջ մեխը առյուծի բաժինը ապացուցողական իրենց դիտարկմամբ հանդիսանում է տեսանյութը։ Ի դեպ, պարզ վարժություն է, սա պետք էլ չի իրավաբան լինել։ Եթե ենթադրյալ կոչ է տեղի ունեցել, որն էլ կա տեսանյութի վրա, այդտեղ միակ քննչական գործողությունը, որ կատարում ես, այդ տեսանյութը ներբեռնում ես, զննում ես, դարձնում ես քրեական գործի անբաժանելի մաս, կարող ես մի հատ էլ կրիչի վրա տեղադրես, դնես չհրկիզվող պահարանում։ Վերջ։ Բայց, օրինակ, քննիչը եւ դատարանը գտնում էին, որ այդ տեսանյութին, որը զննվել է, չհրկիզվող պահարանում է գտնվում, կարելի է խոչընդոտել։ Օրինակ, օբյեկտիվ իրականության մեջ դա նույնիսկ խելագարության կանխավարկածով դիտարկելու դեպքում անհնարին է։ Անհնարին։ Բայց ունենք այն, ինչ ունենք։